Պետական բյուջեից մարզերի համաչափ զարգացման կամ նույնն է հրատապ ծրագրով Սանահինի խմելու ջրի հարցը վերջապես կստանա իր լուծումը։ Աշխատանքներն արդեն սկսված են ընթացող շինարարությանը ծանոթանալու նպատակով թաղամասեր այցելել քաղաքապետ Արտավազդ Տվարոսյանն ու Հալավերդու քաղաքապետարանի աշխատակազմի քաղաքաշինության և հողօգտագործման բաժնի պետը։ Սա կնպաստի նաև գյուղի ընդհանուր և կենսամակարդակի բարձրացմանը և նաև զբոսաշրջային բիզնեսի հյուրատների ձևավորմանը, ավելացմանը և սա հենց մեր քառամյա ծրագրում հիմնական քաղաքական լողության կետերից մեկն է, որպեսի նաև գյուղական թաղամասերում մատչելի դարձվի հանրային ծառայություններից օգտվելու հնարավորությունը։ Ամբողջությամբ փոխվում է թաղամասի ջրամատակարարման ներքին ցանցը։ Ցանցի կառուցումից հետո բնակիչները պետք է պայմանագրեր կնքեն և ջրաչափեր տեղադրեն։ Ծրագրի իրականացման համար պետական բյուջեից հատկացվել է շուրջ 20 միլիոն դրամ։ Սանահին գյուղի վերևի հատվածում գտնվող ջրամբար կմատակարարի ջուրը ջրամբարից արդեն կտարածվի գյուղի փողոցներով, հիմնական ջրատարով, որից արդեն ճյուղավորումներ կլինեն ըստ սեփականատերերի։ Որոշան մաչերի տեղերում աշխատանքներն իրականացվում են առանց տեխնիկայի օգնության ձեռքով։ Ջրագծի անցկացման շինարարական աշխատանքներում ընդգրկված են հիմնականում Սանահին գյուղական թաղամասի բնակիչներ։ Շինարարական կազմակերպությունը սպիտակի շինարարական կազմակերպությունը, բնականաբար, ասենք, ինժեներական կազմը իրենք կլինեն, բայց աշխատուժ իրենց էլ այդքան էլ նպատակահարմար չի ինձ տեղափոխեն բերեն։ Ես մեր խնդրանքն էլ կայացել եմ նրան, որ բոլոր շինարական աշխատանքներում, անկախ թե որ շինարական կազմակերպությունը մրցույթում կհաղթի և իրան կստանա իրականացնելու, ընդգրկեն մեր համայնքի համապատասխան մասնագետներին։ Լևոն Ուլուխանյանը նույնպես ընդգրկված է ջրագծի անցկացման շինարարական աշխատանքներում, ասում է գոհ է, որ գոնե 2 ամիս աշխատանք կունենա։ 130 մետրը ես ինքս մենակ փորել եմ, տրուբիտի 130, դերլա գործ ենք անում, թազա տեղ ենք փորում, թազա բանում, են տրուբեկա է հիննին, եկոմ ուպներ, իսկ հիմա դեսնենք ցել։ Նոր ջրագծի կառուցման շինարարական աշխատանքները նախատեսված է ավարտել հունիս ամսվա վերջին։ Մերիկոլյան, Արման Տիտանյան, Լուրեր։